Ողջույն, հարգելի հայրենակիցներ, այս պահին Մայր Հայաստանի ներկայացուցիչներով գտնվում ենք Քննչականում, որտեղ բերել են, ավելի ճիշտ ինքն է եկել Միքայել Սրբազանը, ասելով, որ որևէ խնդիր չունի, մենք աջակցում ենք հայ առաքելական եկեղեցուն եւ մասնավորապես Միքայել Սրբազանին եւ բոլոր այն հոգեւորականներին եւ քաղաքացիական բերման ենթարկվածներին, ովքեր իրենց կարծիքը հայտնելու եւ իրենց անհամաձայնությունը վարվող քաղաքականության նկատմամբ հայտնելու համար հայտնվել են անազատության մեջ։ Այս պահին քննչականը ամբողջությամբ պատված է, այսպես ասենք, ոստիկանական զորքերով, մարդկանց առանց հարցնելու բերման են ենթարկում։ Բերման է ենթարկվել նաև Մայր Հայաստան խմբակցության անդամ Սամվել Հարոյանը։ Այս քայլերը Նիկոլ Փաշինյանի կողմից ուղղորդված են եւ թելադրված բնականաբար եւ սպասարկում են թուրք-ադրբեջանական օրակարգը։ Մեր բոլորի անելիքը պետք է լինի միասնական ջանքերով այս իրավիճակից դուրս գալը իշխանափոխության միջոցով։ Այլ տարբերակ գոյություն չունի, որովհետև Թուրքիան ու Ադրբեջանը հստակ պահանջներ են առաջադրել եւ Նիկոլ Փաշինյանը կատարում է այդ պահանջները։ Այդ պահանջների շրջանակներում է նաև հեծի խլումը, դա ոչ թե ազգայնացում, այլ խլում, պետք է իրերը իրենց անվանումներով խոսել, եւ Սամվել Կարապետյանի կալանքը նույնպես այս ծրագրի շրջանակներում է։ Թուրքիան եւ Ադրբեջանը բազմաթիվ պահանջներ են առաջադրել, որոնցից մի քանիսը կներկայացնեմ, այն է սահմանադրության փոփոխություն, անկախության հռչակագրից հրաժարում, Զանգեզուրի այսպես կոչված միջանցք, ադրբեջանցի այսպես կոչված փախստականների վերադարձ Հայաստան, ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության հետ ինստիտուտի լուծարում, որպեսզի վերջնականապես փակվի Արցախի թեման, ռուսական ռազմաբազայի հեռացում, կարող ենք ասել նաև էներգետիկ համակարգի սեփականաշնորհում իշխող խմբակի կողմից, որը հետագայում արդեն հայտնի աղբյուրների ձեռքում կարող է հայտնվել։ Սրանք պահանջում են նաև հանքերը փակել, խոսքս թուրքերի ու ադրբեջանցիների պահանջի մասին է, իբր էկոլոգիական նկատառումներից ելնելով, բայց մենք տեսել ենք, թե ինչպես է եղել Արցախում, այսպես կոչված էկոլոգների միջոցով, եւ հիմա նույնը ուզում են անել նաև Հայաստանում։ Մյուս պահանջը Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումից հրաժարումն է պաշտոնապես եւ Հայաստանի ապառազմականացումը։ Սա նշանակում է, որ Թուրքիան ու Ադրբեջանը խնդիր են դրել լուծարել Հայաստանի Հանրապետությունը, եւ Նիկոլ Փաշինյանը այն գործիքն է, որը նպաստելու է այդ լուծարմանը։ Այս պայմաններում միակ խնդիրը բոլոր քաղաքական ուժերի, բոլոր հասարակական կազմակերպությունների, անհատների եւ ընդհանրապես մեր ժողովրդի պետք է լինի միասնական ջանքերով այս չարիքից ազատվելը եւ բոլոր տիպի անցողիկ, միջանկյալ, մարտավարական տարաձայնությունները մի կողմ դնելը, որովհետեւ մենք տվյալ դեպքում գործ ունենք արդեն թուրք-ադրբեջանական օրակարգ սպասարկող եւ մաքուր դրսից կառավարվող իշխանության հետ։ Եւ չպետք է թերագնահատել այս առումով այս իշխանությանը, ասել, որ ինքը խելագար է, չգիտեմ, դեղերը չի խմել, դրա համար այդպիսի բաներ է անում, ոչ, ինքը շատ նպատակադրված, հետևողականորեն եւ հստակ ուղղորդվող քայլերով ոչնչացնում է բոլոր հնարավոր դիմադրության օջախները։ Դա կլինի հայ առաքելական եկեղեցու տեսքով, դա կլինի խոշոր կապիտալի տեսքով, դա կլինի տարբեր քաղաքական գործիչների ուժերի տեսքով, որոնք կարող են դրսևորվել, եւ այս առումով Նիկոլ Փաշինյանը փորձում է այդ դիմադրության օջախները վերացնել։ Այս պահին քննչականում հարաբերական անդորր է, այսպես ասած, որովհետեւ բախումներ չկան ոստիկանների եւ քաղաքացիների միջեւ, բայց ժամանակ առ ժամանակ մարդկանց, քաղաքացիներին առանց որևէ պահանջ ներկայացնելու բերման է ենթարկում, ինչը ապօրինություն է բնականաբար եւ դատապարտելի։ Սակայն այս ամենը շատ փոքր խնդիր է ի համեմատ այն խնդիրների, որ այս պահին կանգնած է մեր պետության առաջ։ Դա մեր գոյության եւ անվտանգության խնդիրն է։ Եւ այս առումով մենք բոլորս մեր անելիքը ունենք եւ այս պահին ուղղակի այստեղ քննչականում հավաքվելով մեր աջակցությունն ու օժանդակությունն ենք հայտնում հայ առաքելական եկեղեցուն եւ Միքայել Սրբազանին, բայց ընդհանուր առմամբ գործընթացը քաղաքական բնույթի է եւ քաղաքական ուժեր եւ քաղաքական մարդիկ պետք է լուծումները տան։ Կան բազմաթիվ լուծումներ, բայց առաջին հերթին այդ լուծումը չպետք է լինի քաոտիկ, չպետք է լինի անկազմակերպ, այլ կազմակերպչակառուցվածքային տեսք պետք է ստանա եւ մեր բոլոր քաղաքական ուժերը, քաղաքական մարդիկ, ովքեր մտահոգ են այս իրավիճակով, պետք է իրենց ջանքերը ներդնել։ Այս պահին քննչականում է Միքայել Սրբազանը եւ մարդիկ նաեւ ինքնաբուխ են հավաքվում նրանց աջակցելու, բայց ոստիկանները տարբեր կողմերից փակել են դեպի քննչական տանող ճանապարհը եւ այս առումով խնդիրներ են առաջացել, խցանումներ են նաեւ առաջացել մեքենաների համար, բայց դա կապ չունի։ Մեր բոլորիս խնդիրը ցույց տալ, որ մենք աջակցում ենք հայ առաքելական եկեղեցուն եւ մեր բողոքի ձայնը բարձրացնելով նաեւ միասնաբար մերժում ենք օրվա իշխանությանը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Այս պահին այսքանը, եթե նորություններ լինեն, նորից ուղիղ եթեր դուրս կգանք։